ջուր կդնեմ։ Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի խորհրդարան, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտրության հարցը եւ հարցը ձևակերպված է հետեւյալ կերպ. քննարկում ենք Սերժ Սարգսյանին երրորդ անգամ Հայաստանի Հանրապետության կառավարման ղեկը հանձնելու հարցը։ Ինչու երրորդ անգամ, որովհետև պարոն Սարգսյանը երկու անգամ եղել է այդ ղեկին։ Եվ ես կարծում եմ, ես շատ եմ քննադատել այս բարեփոխումները, բայց այս բարեփոխումները այսօր պարզվեց, որ մի լավ հետաքրքիր կետ ունի։ Առաջին անգամ 6 տարվա մեջ, որ ես ազգային ժողովի պատգամավոր եմ, վերջապես այստեղ է Սերժ Սարգսյանը եւ կարող ենք նրան հարցեր տալ, կարող են ելույթներ ունենալ, եւ սա ինչու է շատ կարեւոր, որտեղ մինչև հիմա որ եկել է, նրանք կապ չեն ունեցել ոչ մի բանի հետ։ Մենք այնպիսի պետական կառավարում ունենք Հայաստանում, որ ունենք ֆեյք պաշտոնյաներ, ֆեյք մարդիկ, ֆեյք պաշտոնյաներ, ֆեյք ինստիտուտներ։ Անգլերենի թարգմանությունից դա նշանակում է կեղծ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն։ Եվ վերջապես ունենք իրավիճակ, որ մենք կարող ենք թիվ 1 պատասխանատուին ասել այն ինչ որ կա, այն ինչ որ տեղի է ունենում։ Որտեվ այնպիսի քաղաքական համակարգ է ձևավորված, պարոն Սարգսյան, որ ում ինչ ասում ենք, ասում է ես կապ չունեմ։ Ու ձեր նկարն է ցույց տալիս։ Ձեր նկարը ցույց տալիս, ասում է իրան, ինքը, իրան ասեք։ Էսա այս երկրի քաղաքական համակարգը։ Մենք խոսում ենք ռեֆորմների մասին, բարեփոխումներ, չգիտեմ ինչ, ձեզ պետք է խնդրել, որ դուք ոչ մի բարեփոխում այլևս չանեք։ Ինչքան դուք բարեփոխում եք արել, այնքան Հայաստանը ռեգրես է ապրել։ Ինչքան մենք փորձել ենք լավ բան անել, բնականաբար դուք մենք էլ ասենք, թե լավ բան եք ասենք, երևի լավ բան եմ ուզում անեն։ Դուք սա եկել վատ բան, լավ բան չի ստացվում։ Չի լինում։ Տեսնում եք տեղի չի ունենում դա։ Եվ պարոն Սարգսյան, մենք վերջին տարիներին պարոն Սարգսյան որոշակի բան կար, միտումներ կար, ինչ որ մարդկանց լուսաբանում են բան։ Վերջի անգամ, ասենք, հայլուր հաղորդումը դուք երբ եք նայել։ Այդ հաղորդումը ձեզ դուր է գալիս։ Պարոն Սարգսյան, ձեր առողջապահության նախարարը ամեն օր մտածում է ինչ անի, որ մարդկանց համար անհարմար լինի, նա ձեզ զեկուցել է դրա մասին։ Ձեր տրանսպորտի նախարարը կարծում է, որ երկրի թիվ 1 խնդրեմը աճ ղեկն է, ինքը պետք է դրանով զբաղվի։ Որտեղից եք դուք գտնում այդ մարդկանց։ Ես ուղղակի ապշած եմ, թե ոնց կարելի է այսքան հավաքել մարդիկ, ովքեր չգիտեմ ինչով են զբաղված, բայց ոչ մի բանով, որը ուզում է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուն, իրանք զբաղված չեն։ Այստեղ զեկույցներ են ունենում, տնտեսական աճը, նոր պարոն Մինասյանը ասեց, ձեր զեկույցը, մնացած զեկույցները, մի հատ պարզ հարց, հյուսիս-հարավ ավտոճանապարհը չի վերջացել եւ 30 քանի կիլոմետր ճանապարհ է կառուցվել։ Եւ դա սկսվել է այնտեղից, որտեղ ամենալավ ճանապարհն է, պարոն Սարգսյան։ Կարելի է դա այնտեղից սկսել, որտեղ ամենավատն էր։ Բարձ հարց 10 տարի է, 10 տարի է, հյուսիս հարավից ենք խոսում։ Պրոբլեմը նրանում է, պարոն Սարգսյան, որ բոլորը գիտեն, որ դուք ոչ մի բան չեք փոխելու։ Ոչ մի բան դուք չեք փոխելու։ Բոլորը մտածում են, որ դուք շարունակելու եք այնպես, ինչպես որ կա, պահպանել այս համակարգը եւ այդ մարդկանց։ Միակ դժող մարդը ես կարծում եմ այս վերջին փոփոխություններից, որ փոխվել է, դա մեր հարգելի Գալուստ Գրիգորիչն է։ Ուրիշ փոփոխություն մենք չենք տեսել։ Ոչ մի ուրիշ բան դուք չեք փոխել։ Եվ ուրիշ բան ասեմ, պարոն Սարգսյան, մարդիկ գիտեն, ու ես վստահ եմ, որ հիմա որ դուք դառնաք վարչապետ, դուք նշանակելու եք Էդիկ Նալբանդյանին Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար։ Մի մարդ, որը արտաքին քաղաքականությունը երկրից ձախողել է։ Ես վստահ եմ դուք նշանակելու եք։ Ես վստահ եմ, որ դուք նշանակելու եք այս նույն առողջապահության նախարարին, տրանսպորտի նախարարին։ Իրեք մարդիկ ինձ ասում են, գիտեք որ վարկ կա, մենք նորմալ ենք համարում։ Մենք կարծում ենք, որ այո, տրանսպորտի նախարարը պետք է այդ վարկից օգտվի,
տներ սարքի համար, չգիտեմ, եսի ինչ անի, բայց մենք մտածում ենք, որ պետք է ճանապարհը սարքի, այսինքն բացի այն որ ինչ-որ արել է, ճանապարհն էլ սարքի։ Հիմա վարկը չկա, տները կան, սաղ փողերը կա, սաղ հարուստ են ու երջանիկ, ճանապարհը չկա։ Այսպես պարզ հարցեր կան, որ այդտեղ պետք չի բարդ թվերից, չգիտեմ ինչերից խոսալ, որ գիտեք ինչ կա, մենք հեսա, չգիտեմ ինչ են կարել, ոչ մի բան ինչ են կարել, ինչա փոխվել։ Այս համակարգում եւ ձեր ստեղծած համակարգը դուք եթե կունեցել ասել եք որ ես դեմ եմ պարլամենտական համակարգին։ Հիմա նայում են ձեր ասածույցները նոր էստեղ էլ ասեցիք այս համակարգը փոխզսպում է, հավասարակշռում է, հակակշիռներ կան, եթե փոխզսպեր մի բան, եթե հակակշիռներ լիներ, այս խորհրդանում այս շենքում հարցեր կլուծվեին։ Այստեղ ոչ մի հարց չի լուծվում։ Այստեղ ինչ քննարկում ենք, մարդիկ նայում են ձեր նկարին, այնտեղ բան իրան ասեք ինքը։ Այս ձևով մենք չենք կարող առաջ շարժվել։ Սա ուղղակի փակուղի է, պարոն Սարգսյան։ Եվ մենք եկել ենք այստեղ ձեզ ասենք, որ մենք դեմ ենք ձեր երրորդ պաշտոնավարման ժամկետին։ Մենք եկել ենք այստեղ առաջին անգամ օգտվել այս հնարավորությունից, ձեզ ասելու, թե ինչ է երկրում կատարվում։ Իմ տպավորությամբ կա երկու աշխարհ, կա ձեր աշխարհը եւ կա աշխարհ, որտեղ մենք ենք ապրում եւ գիտենք ինչա տեղի ունենում։ Եվ ձեր աշխարհում դուք շրջապատել եք ձեզ մարդկանցով, ովքեր ձեզ չեն ասում ինչա կատարվում։ Եկեք այս ձևով ձևակերպենք։ Որովհետև եթե ասում են ինչա կատարվում, ապա ուրեմն պետք է փոփոխություններ տեղի ունենան։ Եթե փոփոխությունները տեղի չեն ունենում, ուրեմն չեն ասում կամ ասում են դուք փոփոխություններ չեք անում։ Մենք հայտնվել ենք ճահիճում, պարոն Սարգսյան։ Սա ճահիճ է, սա ֆեյք կառավարման համակարգ է, սա ֆեյք պարլամենտական համակարգ է, եւ ես իմ հոդվածում խոսում եմ այն մասին, որ երբ որ ինչ լինում ասում, բա ժողովուրդը մեզ անդրե, մենք ենք որոշում, բա մենք պետք է ասենք, բա ով պետք է ասի, բա ինչ ենք ասում, ով պետք է ասի, այսինքն ժողովուրդը ձեզ անդրե, ձեր նշանակած դատավորներին նայենք, ձեր նշանակած քաղաքապետերին նայենք, որ մեկը ասեմ, մի քաղաքապետը մեկից բեթար է, այն մեկից պրծնում ենք, ասում ենք, հեսա կգա ավելի լավը, ասենք Վանաձորի օրինակով ասեմ, պարոն Սարգսյան, ասենք մարդիկ են, որ ինձ թվում է մենք ժողովրդին ասենք ձեռ ենք առնում մարդկանց, ասում ենք, այս մարդը ինչ է ուզում անի, ինչ է ուզում, ինչի համար է այս մարդը եկել մեր մոտ։ Եվ մյուս բանը, այստեղ շատ խոսվեց ձեր կենսագրությունից։ Դուք ամակ ունեք։ Պատերազմ, պաշտպանության նախարարություն, այո, ամակ ունեք։ Բայց ես ձեզ տեղեկացնում եմ, պարոն Սարգսյան, ես ուզում եմ այս լույսը պետք է այստեղ սփռել։ Այսօրվանից սկսվում է ուրիշ Սերժ Սարգսյանի կենսագրություն։ Եթե դուք այսօր ընտրում եք վարչապետ։ Որտեղ այն կենսագրությունը դա նախագահ Սերժ Սարգսյանի կենսագրությունն էր։ Հիմա վարչապետ Սերժ Սարգսյանի կենսագրությունն է, որը չի ունենալու կավության նոխազ։ Մարդիկ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն, այստեղ գալիս են խոսում են։ Մեր նոր այս թարմ ամենագեղեցիկ բոլոր վարչապետների մեջից երևի բանը, ամենագեղեցիկ վարչապետը։ Ինչ եկել ասում, ես կարող եմ վարչապետ դառնամ, ես կարող եմ աշխատեմ, ես կարող եմ փորձեմ։ Այո, ես ուզում եմ, ես չեմ համոզում Սերժ Սարգսյանին, մեկ է վերջում դասած ես համոզում է, ինքն դա խնդրում, բան հանրապետական մյուս գործադիր մարմնականներն ասում են, այո, Կարեն Կարապետյանը ճիշտ ասում, մենք չենք իր հետ համաձայն։ Մնաց իր վրա այդ առաջադրումը։ Էս է վիճակը, պարոն Սարգսյան։ Այս պահին հազարավոր մարդիկ փողոցներում են ու դուք ժամեր անց, ես վստահ եմ, որ պետք է ձեզ ընտրեն բոլոր այստեղ, ովքեր որ պետք է ընտրեն։ Ժամեր անց դուք դառնում եք Հայաստանի պետության վարչապետը ձեր ձևավորած նոր սահմանադրությամբ։ Հրայք Թովմասյանի ականջները այնտեղ կան չի, հանգիստ նստած է։ Այդ սահմանադրությամբ ոստիկանապետը ուղղակիորեն ենթարկվում է ձեզ, պարոն վարչապետ։ Ոչ ոք չի կասի, դե կոլեգիալ մարմինը, դե կառավարությունը ուրեմն գիտեք իրանք չգիտեմ, հրաման ով է տվել, չգիտեմ ով է տվել։ Մեկի քթից արուն եկավ, ձեզ են մեղադրելու։ Մեր թիվ մեկ խնդիրը հիմա պետք է լինի ամեն ինչ անել, որ ուժ չկիրառվի խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Մենք ուրիշ աշխարհից չենք, մենք իրական աշխարհից ենք, ու մենք եկել ենք ասել, որ իրական աշխարհը այդ ձեր ասած ընտրությունների հետ կապված որ ընտրությունները բանը ոնց ով է փողբաժան է, ով է փողբաժան է։ Պարոն Սարգսյան, մենք մարդկանց մարդիկ հերթ են կանգնել որ փող ստանան։ Բա նայում են, չէ՞, ձեզ ելույթները նայում են, ասում են, ոնց էս ինչ են ասում։ Ձեզ հարցրեց մեր գործընկեր Զեյնալյան Արտակ, ասում է քաղաքական հայացքների համար մարդիկ կան բանտերում հետապնդված, ասում եք չկա նման բան։ Ես միած ձեզ հարց ունեմ։ Մեկը կարա ինձ ասի, որ ուրիշ շատ անուններ չտամ։ Անդրեաս Ղուկասյանը ինչի համար է բանտում։ Ով գիտի։ Այն տոնածառի մարտավաց բռնված տղեն ինչի համար է բանտում։ Որ իր տոնածառի գործը բրծավ մի այլ նոր գործով է բանտում։
Բա մենք գնում ենք հարթակներ ասում են ախպեր ջան, լալի, այս ձեր մարդիկ նստած են, բան, բա ուր են, բա ինչ կա, բա Եվրոպայի կառուցում, չգիտեմ ուր ենք գնում։ Պարոն Սարգսյան, բազմաթիվ հարցեր կան, ու ես ձեզ ուզում եմ ասել, որ բարի գալուց լուսավոր Հայաստան։ Դուք գալու եք այստեղ ու մենք այդ հարցերը ձեզ տալու ենք։ Մինչև հիմա ունտվել ենք, չգիտեմ ինչ ա պատմել, գնացա ուրիշ բան ա արել, ուրիշ բան ա եղել։ Հետո ասում ենք, բա դու չէի ասում, ախպերա, ես ինչ կապ ունեմ, ես ով եմ։ Էսա այսօրվա քաղաքական համակարգը, սա է այն ինչ մենք ունենք։ Ես նաև ֆրակցիայում ելույթ կունենամ, շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար ձայնը տրվում է Աղան Վարդանյանին։ Շնորհակալ եմ։ Հարգելի խորհրդարան, հարգելի պարոն Սարգսյան, ես անցյալից չեմ խոսի։ Մինչև այժմ արվածի եւ չարվածի գնահատականը պատմությունն ու ժամանակն են տալու։ Տալու են եւ մեր սերնդին եւ գլխավոր դերակատար անձանց։ Տալու են գրանցելով այն արդյունքները, որ այս ընտրությամբ հնարավորություն է ստանում իրականացնել Սերժ Սարգսյանը։ Տալու են մեկնելով մի չափանիշից, ինչպիսի Հայաստան ու ինչպիսի հասարակություն ենք ունենալու։ Ես կխոսեմ այն խնդիրներից, որոնք ծառացած են մեր պետականության առաջ եւ որոնք այս փուլում կարծում եմ ճշգրիտ են ձևակերպված։ Միշտ ասել եմ, առաջիկա տարիներին կատարվելիքի հիմքում 3 հիմնարար փաստաթղթեր են. նոր սահմանադրությունը իր համակարգային փոփոխություններով, այս գումարման ազգային ժողովի առաջին նիստում հանրապետության նախագահի ելույթը եւ հանրապետական ու դաշնակցություն կուսակցությունների երկու համաձայնագրերը համատեղ պատասխանատվություն ստանձնելու երկրում որակական արմատական բարեփոխումներ կատարելու նպատակադրումով։ Ինչ է ենթադրում նոր սահմանադրությունը, որոնք են նպատակն ու խնդիրները ոչ իմ ձևակերպմամբ։ Կլինի միասնական գործադիր իշխանություն վարչապետի գլխավորությամբ։ Հանրապետության նախագահը նոր լիազորություններով կլինի վերկուսակցական անաչառ արբիտր։ Խիստ կնվազի իշխանության անձնավորումը։ Չի լինի իշխանության գերկենտրոնացում գործադիր իշխանության ղեկավարի ձեռքում, իսկ կառավարության քաղաքական պատասխանատվությունը խորհրդարանի առջև կնպաստի կոլեգիալ կառավարմանը։ Կբարձրանա խորհրդարանի ինչպես օրենսդիր, այնպես էլ վերահսկողական դերակատարությունը։ Երկրում աստիճանաբար կձևավորվի իշխանություն ընդդիմություն երկբևեռ քաղաքական դասական համակարգ։ Երկիրը կկարողանա ավելի ճկուն լինել արտաքին քաղաքական մարտահրավերներին դիմագրավելիս, քանի որ քաղաքական որոշումների ընդունման ամբողջ գործընթացը կլինի ավելի կոլեգիալ։ Սահմանադրական փոփոխությունները լավ հիմք են պետությունում քաղաքական, տնտեսական եւ վարչական ներուժի սերտաճումը բացառելու համար։ Սահմանադրական բարեփոխումները նոր փուլ են իրավունքի գերակայության, մարդու հիմնական իրավունքների ու ազատությունների երաշխավորման ճանապարհին։ Մենք այսօր պայքարի երկու ճակատ ունենք։ Մեկն արտաքին թշնամին է, մյուսը ներքին։ Արտաքին թշնամուն լավ ենք ճանաչում, գիտենք նրա դեմ արդյունավետ պայքարելու ձևերն ու եղանակները։ Արտաքին թշնամուց ոչ պակաս վտանգավոր է ներքին թշնամին։ Ներքին թշնամին որոշակի մտածողություն ու որոշակի երևույթներ են։ Այդ երևույթներից ամենավտանգավորը անարդարությունն է։ Անարդարությունը ցանկացած պետության համար չարիք է, հիվանդություն, որ հյուսում ու թուլացնում է պետությունը, որը վերացնում է ապագայի նկատմամբ հավատը, թուլացնում է պետության նկատմամբ սերը, պետությունից վանում է իր հազարավոր զավակներին։ Մենք այսօր առավել քան երբևէ պայքարի մեկ այլ ճակատ ունենք, որտեղ հաղթանակը ոչ պակաս կարևոր է։ Մենք այսօր պատերազմի նոր փուլ ենք հայտարարում անարդարությանը։ Պետությունը շարունակում է հասարակության եւ անհատի մեջ արմատավորել կոռուպցիայի հանդեպ զրո հանդուրժողականություն մշակույթը։ Ազնվություն, գումարած պրոֆեսիոնալիզմ, հանած կոռուպցիա։ Սա է ցանկալի հաջողության բանաձևը։ Էական նշանակություն ունի եկամուտների բաշխման արդարության եւ համաչափության ցուցանիշների բարելավումը, որ հասարակության բոլոր խավերի համար տեսանելի եւ շոշափելի լինեն տնտեսական աճի արդյունքները։ Մեծամասնություն լինել չի նշանակում բոլոր հարցերի ճիշտ լուծումներն իմանալ։ Քաղաքական մեծամասնությունն ու քաղաքական փոքրամասնությունը ոչ թե հակառակորդներ են,
այլ մեր պետության առջև կանգնած խնդիրների լուծման տարբեր ճանապարհներ տեսնող մարդիկ։ Հայաստան-Արցախ սփյուռք երամիասնությամբ համագործակցաբար ուսուսի տված տարբեր մոտեցումների համադրմամբ մենք կարող ենք հասնել արդյունավետ լուծումների։ Մեր ուժը մեր բազմակարության մեջ է։ Արցախի հարցում ստատուս քվոյի փոփոխությունը մեզ համար ընդունելի է, բայց միայն ու միայն հիմնարարցի համապարփակ կարգավորման դեպքում, Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման ու ժողովրդի անվտանգության երաշխավորման ամրագրումն այլընտրանք չունի։ Հարգելի գործընկերներ, այս ընդարձակ հատվածից առաջ ասացի ոչ իմ ձևակերպմամբ։ Այո, այս մեջբերումները ազգային ժողովում Հանրապետության նախագահի 2017 թվականի մայիսի 18-ի ուղերձից էին։ Հիմա մենք պարոն Սարգսյանին ընտրում ենք վարչապետ հսկայական խնդիրների այս բեռով ու պատասխանատվությամբ, նաև մեջբերումներով վստահ, որ ինքն ամենից լավ է պատկերացնում մարտահրավերները, տեսնում անցնելիք դժվար ճանապարհը։ Այստեղ գովերքումներն ու հաճոյանալը տեղին չեն, տեղին է յուրաքանչյուրիս մեր բաժին պատասխանատվության ստանձնում ու ամենօրյա աշխատանքը։ Մանավանդ վերջերս պարոն Սարգսյանը խոսել է այս ընթացքում իր անհատական բացառիկ պատասխանատվության մասին։ Այս ընտրությամբ մենք նաև բացառում ենք ստվերային կառավարման հնարավորությունը, երբ գործադիր իշխանությունը կղեկավարեր մեկը, բայց որոշումները կկայացվեին այլ տեղում։ Հարգելի խորհրդարան, այսօր Հայաստանի քաղաքացիների մի մասը տարբեր պատկերացում ունի մեր ճանապարհի վերաբերյալ։ Իրենց իրավունքն է, բայց միայն Հրանտ Մաթևոսյանի քո ազատության սահմանը մինչև իմ ազատության սահմաններն են գիտակցումով։ Ես վստահ եմ, մեր համատեղ առաջադրած նպատակներն ու հետևողական աշխատանքն են ապահովելու երկրի բնականոն զարգացումն ու անվտանգությունը։ Մեր մոտեցումներն ավելի փաստարկված են ու գործուն։ Հարգելի պարոն Սարգսյան, ձեզ մաղթում եմ կամք, իմաստնություն եւ վճռականություն, որ երբ գա ժամանակը կարողանաք հանգիստ խղճով ասել, ճակատագրով ինձ վիճակված բեռը տարել եմ պատվով ու պատասխանատվությամբ, Հայաստանը ուժեղ, ազատ, արդար երկիր դառնալու անշրջելի ճանապարհին է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն Վարդանյան, հաջորդ ելույթի համար ձայնը տրամադրվում է Մանեթ Հանդիլյանին։ Ես իմ ելույթը ուղղված ձեզ եւ ձեր անփոխարինելի թեկնածու լինելուն անվանել եմ կորսված տասնամյակ։ Բայց նախքան կանդրադառնամ ձեր չկատարած խոստումներին, պետք է ասեմ մի փոքր դիտարկում ունեմ, որ դուք 17 թվականի ցուցանիշները համեմատում եք 2008 թվականի որոնք ձեր կառավարման 10 տարվա ընթացքում չեն եւ կապ չեն ունեցել։ Իսկ դրամային ավանդները, որի մասին խոսում եք, մի մոռացեք նաեւ նշել, որ այդ տարիների կൂട്ടակային գնաճը մոտ 60% է եղել։ Ինչևէ, 2008 թվականի կեղծ ընտրությունների եւ մարտի 1-ի ոճրագործության արդյունքում նախագահի պաշտոնը ստանձնած Սարգսյանը խոստանում էր կատարել մի շարք բարեփոխումներ, որոնց թվում են նաև տնտեսական ֆանտաստիկ բարեփոխումները։ Եվ այսպես, ինչ էր խոստանում 5 տարվա ընթացքում իրականացնել Սերժ Սարգսյանը դեռևս 10 տարի առաջվա իր նախընտրական ծրագրում։ Ներկայացնում եմ բացառապես փաստեր, թե ինչ ունենք 10 տարի անց 5 տարվա խոստումների կտրվածքով։ Ներդրումները ակտիվ բիզնես քաջալերելու նպատակով մեր երկրի հարկային եւ մաքսային համակարգը պետք է լինեն միջազգայինորեն մրցունակ։ Միջազգայինորեն բոլոր վարկանիշներում Հայաստանի հարկային համակարգը հազիվ է հայտնվում լավագույն 100-յակ երկրների շարքում, իսկ հարևան Վրաստանի միջայլոց շարունակում է ունենալ առաջատար դիրքեր համարվել լավագույն հարկային եւ մաքսային համակարգ ունեցողներից։ Հայաստանում չպետք է լինի մեկը, ով ապահովագրված չէ կյանքի վտանգ պատճառող դեպքերից եւ աղքատության վտանգից։ Ավելի քան 1 միլիոն աղքատի մասին խոսելը արդեն նորություն չէ, բայց միևնույն ժամանակ փաստենք, որ 2 միլիոն մարդ վաստակում են նվազագույն սպառողական զամբյուղից 58,000 դրամից ցածր գումար, որը իրական աղքատության ցուցանիշն է։
Ստեղծվելու են նպաստավոր պայմաններ մարդկանց աշխատանքը ապահովելու համար։ Աշխատանքը պետք է որոնի մարդուն, ինչը նշանակում է ունենալ արդյունավետ աշխատուժի շուկա, որը կբացահայտի կառուցվածքային գործազրկության խնդիրը։ 10 տարվա ընթացքում չնվազող ավելի քան 20% գործազրկության մակարդակը իրականում ավելին է, քանի որ այստեղ արտացոլված չեն տարեստարի Հայաստանը գործազրկության պատճառով լքող քաղաքացիները, ովքեր իրենց աշխատանքը փորձում են գտնել Հայաստանից դուրս, եւ այդպես էլ Հայաստանում աշխատանքը չի գտնում մարդուն։ Բժշկությունը մատչելի կլինի բոլորի համար։ 100,000-ավոր մարդիկ բժշկի են դիմում ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, երբ հաճախ չեն ստանում բժշկական օգնություն մինչև վճարելը։ Հայաստանում մարդիկ մահանում են անհասանելի բժշկության օգնության անհասանելի լինելու պատճառով։ Մենք սոցիալական կարևորագույն խնդիր ենք համարում կենսաթոշակների հետագա բարձրացումը։ Այն հաշվով, որ կենսաթոշակը էապես բարձր կլինի աղքատության շեմից, մենք կապահովենք արժանավայել կյանք թոշակառուների համար։ 42,000 դրամ աղքատության շեմին զուգահեռ ունենք 3 անգամ պակաս, ընդամենը 16,000 դրամ նվազագույն կենսաթոշակ, օրական 500 դրամով ապրող թոշակառուների համար իրոք ապահովել ենք արժանապատիվ գոյություն։ Մշտական ուշադրության առարկա կհանդիսանա հեռավոր եւ սահմանամերձ շրջաններում բնակչության արտագաղթի կանխումը։ Այդ շրջաններից բնակչության արտահոսքի հիմնական պատճառը աշխատատեղերի բացակայությունն է, գիտակցելով դա ցուցաբերվելու է համալիր մոտեցում Հայաստանի ողջ տարածքի զարգացման խնդրին։ 10 տարվա ընթացքում արտագաղթած մոտ 400,000 քաղաքացիների գերակշռող մասը հենց այդ մարզերից են։ Իսկ հեռավոր եւ սահմանամերձ յուղերից մնացել են միայն արժանավայել կենսաթոշակի սպասող ծերեր։ Ձեր 13 տարվա կրկնվող թերևս հաճախ նախընտրական խոստումները որևէ բանով իրենց պատկերում չեն զիջում 2008 թվականի խոստումներից։ Օրինակ, երկիրը գործարար միջավայրի դյուրինության տեսակետից ընդգրկվելու է աշխարհի առաջատար երկրների շարքում։ Իշխանությունների կողմից այդքան սիրված doing business վարկանիշում Հայաստանը շարունակում է հետ մնալ ոչ միայն Վրաստանից, այլ նաև ԵԱՏՄ անգամ երկրներից Ղազախստանից եւ Բելոռուսից հայտնվելով 4-րդ տասնյակում։ Նախատեսված ժամկետներում ավարտելու են հյուսիս-հարավ-արագընթաց ճանապարհի եւ ատոմակայանի երկրորդ էներգագրի կառուցումը։ 5 տարվա ընթացքում կառուցվել է ճանապարհի ընդամենը 10%-ը, ծախսելով նախատեսվածից 3 անգամ ավելի գումար։ Իդեպ, ճանապարհը պետք է պատրաստ լիներ արդեն հաջորդ տարի։ Ատոմակայանի երկրորդ էներգաբլոկի մասին խոսակցությունները թերևս անցան պատմության գիրկը։ Նորացնելու եւ արդիականացնելու ենք հասարակական տրանսպորտը։ Հիմնովին վերափոխելու ենք միջազգային եւ ներքաղաքային տրանսպորտի կառավարման համակարգը։ Գազելապատ Երևանի տրանսպորտային համակարգը ուղղակի հիշեցնում է վաղ միջնադար, երբ ստրուկներ են տեղափոխում իրար գլուխ լցված, իսկ միջազգային մարզային տրանսպորտի մասին խոսելը թերևս խայտարակություն է։ Որն ասեմ, յուրաքանչյուր առաջին դասարանցու անվճար տրամադրելու ենք համակարգիչ։ Պարոն Սարգսյան, դեռ շատ շուտ է խոսել համակարգչի մասին, գիտեք ինչու։ Որովհետև Հայաստանի դպրոցներից 71-ում չկա ջրամատակարարում, 141-ում կոյուղացում, իսկ 292 դպրոց ուղղակի չունի հեռախոսակապ։ Կարևոր այդ դպրոցում քվյատուկ դնելն է, ընտրություն կեղծելը, ինչ կրթություն, ինչ երեխա, ինչ ապագա։ Իդեպ, 2008 թվականին Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագրում առկա էին նաև տնտեսական ցուցանիշների մասին խոստումներ։ Օրինակ, 2012 թվականին խոստացվում էր ունենալ 5.5 միլիարդ դրամ հնա։ Խոստացած ժամկետից նույնիսկ 5 տարի անց դեռ նոր ենք հասել այդ ցուցանիշին, իսկ դոլարային արտահայտությամբ 10 տարում այդպես էլ չունեցանք հնայի աճ։ Արտահանման 5 տարվա խոստումը կազմում է 3.9 միլիարդ դոլար։ 2017 թվականին ունենք ընդամենը 2.2 միլիարդ դոլար արտահանում։ 2012 թվականի համար խոստացվել էր 1.3 տրիլիոն դրամ բյուջեի ծախս, այնինչ 2017 թվականին նոր հասել ենք ծախսի նման մակարդակ ունենալով այդ ընդ որում հնայի 4-ից 5% չափով բյուջետային դեֆիցիտ։
Միջին ամսական կենսաթոշակի մասին խոսել արդեն ավելորդ է։ Աղքատության մակարդակը պետք է դառնա 12%, 10 տարվա ընթացքում ունենք 30% աղքատություն, որը շարունակ պահպանվող ցուցանիշ է։ Ցանկը իհարկե կարելի է շարունակել։ Աշխատավարձ, գործազրկություն, կրթություն, ծախսեր, ներդրումներ, շատ երկար։ Փաստացի հնգամյա պլանի ՀՀԿ-ի անփոխարինելի թեկնածու Սերժ Սարգսյանի, այսինքն ձեր առաջնորդությամբ նույնիսկ 10 տարվա ընթացքում չեք կարողացել հասնել այդ ցուցանիշների եւ անթիվ անհամար չկատարված խոստումների շարքը դեռ կարելի է շարունակել։ Դուք եւ ձեր կուսակցությունը համատարած ընտրակաշառքի եւ ադմինիստրատիվ լծակների միջոցով եկել եք Հայաստանում իշխանության, բայց համաձայնվել ենք մենք ձեզ հետ մի բանում, որ որևէ անձի երրորդ ժամկետի կառավարումը անընդունելի է։ Այո, մենք այդտեղ ձեզ հետ համակարծիք ենք, բայց ձեր գործողությունները մերից տարբերվում է, մենք դրան դեմ ենք։ Այսքանից հետո, եթե ես լինեի ձեր փոխարեն, թերևս կկատարեի գոնե իմ վերջին խոստումը։ Ես Սերժ Սարգսյանս այլևս երբեք չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Այո, ձեր իրավաբանները կկարողանան բացատրել այդ բառախաղը, բայց պարոն Սարգսյան, ձեր հեղինակությունը դա չի փրկի։ Սա ձեր խոստումն է եւ մարդիկ դա չեն մոռացել։ Թերևս դուք ունեք հնարավորություն փրկելու Հայաստանի վարկանիշը, որպես ժողովրդավարական պետություն եւ չդասվել այն արատավոր ավանդույթներով յատմական պետությունների շարքին, որտեղ տարեց տարի իշխում են նույն մարդիկ, նույն դեմքերը, որևէ բան չփոխելով իրենց երկրներում։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության փողոցներում հազարավոր մարդիկ Մեծարգո պարոն Սարգսյան, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Նախքան ելույթը սկսել եմ։ Մի դիտարկում, Տիկին Թանդելյան, թվերը 2007-ի հետ են համեմատվում, որովհետև պարոն Սարգսյանը պատասխանատվություն է ստանձնում նաև այն ժամանակաշրջանի համար, երբ ինքը ոչ միայն Հայաստանի Հանրապետության նախագահ էր, այլ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մնացած որոշ դիտարկումների կանդրադառնամ ելույթիս ընդհանուր տրամաբանության եւ կոնտեքստի մեջ։ Եվ այսպես, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իրականում իրավաչափորեն իրացրել է իրեն վերապահված իրավունքը, առաջադրելով վարչապետի իր թեկնածուին։ Խորհրդարանական կառավարման համակարգում, որին մենք ամբողջական անցում կատարեցինք անցած շաբաթ, քաղաքական կյանքի գլխավոր դերակատարները դառնում են քաղաքական կուսակցությունները, եւ պատահական չէ, որ խորհրդարանական կառավարման համակարգերում, որպես ընդհանուր կանոն, քաղաքական կուսակցությունների ղեկավարներն են զբաղեցնում վարչապետի պաշտոնը։ Խորհրդարանական կառավարման համակարգերին բնութագրական եւս մեկ հատկանիշ։ Հենց խորհրդարանական կառավարման համակարգերին է բնութագրական այն հանգամանքը, որ ընտրությունների արդյունքում մեծամասնություն ստացած քաղաքական ուժը պատասխանատվություն է ստանձնում եւ ընտրում այն միջոցները, ինչպես ինքը պիտի իրականացնի իր նախընտրական քաղաքական ծրագիրը եւ տեսնում նաեւ այն անձին, ում միջոցով ինքը պիտի իրականացնի այդ քաղաքական ծրագիրը։ Եվ հետեւաբար այս ամենը ընդհանուր առմամբ խորհրդարանական կառավարման ձևի տրամաբանության շրջանակներում է։ Խմբակցության ղեկավարի կողմից շատ ամփոփ կերպով ներկայացվեցին վարչապետի մեր թեկնածուի անցած ուղին, նրա որպես հմուտ պետական գործչի փորձառությունը պետականաշինության ու մեր պետության անվտանգության ոլորտում ունեցած անուրանալի ավանդն ու ներդրումը։ Հետևաբար այդ անհերքելի իրողություններին ես չեմ անդրադառնա եւ իմ ելույթը կփորձեմ կառուցել այլ հարթության մեջ։ Առհասարակ վարչապետի թեկնածուի հարցը քննարկելիս պետք է անդրադարձ կատարել այն հարցին, թե ինչպիսի պատասխանատվություն եւ բեռ են վերցնում իրենց վերակառավարությունները, ինչպիսի պատասխանատվության ծավալ եւ արդյոք կառավարությունը եւ մասնավորապես վարչապետի թեկնածուն
ունակ է իրականացնելու այն պատասխանատվությունը, որը դրվում է այդ կառավարությունների եւ վարչապետի վրա մասնավորապես։ Տեսական գրականության մեջ եւ պրակտիկայում շատ տարբեր տեսություններ կան կառավարության պատասխանատվության մասին, բայց իմ խորին համոզմամբ այդ տեսություններում ամրապնդված պնդումները իրականում բյուրեղանում են 3 հիմնական պարտականություններում։ Առաջին՝ երկրի պաշտպանություն, երկրորդ՝ երկրի քաղաքացիների բարեկեցության ապահովում եւ վերջապես երրորդ՝ ցանկություն, կամք սեփական քաղաքացիների տաղանդը ու ներուժը օգտագործել եւ ներդրում կատարել հենց այդ տաղանդի օգտագործման մեջ իշա Հայաստանի Հանրապետության։ Եվ ուրեմն երկրի պաշտպանություն։ Երկրի պաշտպանության առաջին, այսպես ասենք, եւ ուղղակի իմաստը խաղաղության ապահովումն է։ Ուղղակի իմաստով թերևս անհերքելի է այն ավանդը, որը 3 տասնամյակի ընթացքում Հայաստանի Հանրապետական կուսակցության առաջնորդն ունեցել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում։ Բայց այսօրվա գործող իրողություններում խաղաղության ապահովում եզրույթը այդ հայեցակարգը ունի նաեւ անուղղակի իմաստ։ Եվ այդ անուղղակի իմաստով խաղաղությունը մեկնաբանվում է որպես կոռուպցիայի դեմ պայքար, անկախ դատաիրավական համակարգ, այլոց իրավունքների հարգում եւ պաշտպանություն, բարիդայացիական հարաբերություններ հարևան երկրների հետ, ժողովրդագրական աճի հիմնախնդիրների անդրադարձ եւ այլն եւ այլն եւ այլն։ Պետք է նշել այն հանգամանքը, որ կառավարությունների կողմից առհասարակ պաշտպանության գործառույթի իրականացումը այսօրվա աշխարհում առերեսվում է մի շարք խնդիրների։ Ժողովրդավարական արժեքները ճգնաժամային իրավիճակում են գտնվում մի շարք երկրներում։ Անվտանգության բարի ուղիղ իմաստով խնդիրները լարվածություն են առաջացնում աշխարհի տարբեր կետերում, Սիրիայից մինչև Մյանմար, եւ այս տեսանկյունից կառավարությունների ու իշխանության առաջ պատասխանատվության հիմնական գործոնը կայունության պահպանումն է, կայուն զարգացման ապահովումը։ Եվ այս պայմաններում պիտի պատասխանենք հետևյալ հարցին. արդյոք կառավարությունն ունակ է այս խնդիրներին ու մարտահրավերներին դիմակայել։ Պետք է նշել մի հանգամանք, որ Հայաստանի Հանրապետությունը չնայած իրեն պարտադրված պատերազմի պայմաններում, դժվարությունների պայմաններում իրականում որդեգրել է կայուն զարգացման ուղի։ Գնում է ժողովրդավարության ճանապարհով անընդհատ իրականացնելով բարեփոխումներ, կնշեմ միայն 3-ը. ընտրական գործընթաց, ստորագրված ցուցակների հրապարակում, տեխնոլոգիաների կիրառում, դատական օրենսգրքի ընդունում, որտեղ ամրագրվեցին անկախ եւ արդյունավետ դատական իշխանության ամրապնդման հիմնական սկզբունքները, կոռուպցիայի դեմ պայքար, անշրջելի, հեղափոխական, ինստիտուցիոնալ փոփոխություններ, որոնք խորհրդարանի դահլիճում միաձայն արժանացան հավանության։ Արդյոք ուզում եմ այս ամենով ասել, որ դա այն վերջնարդյունքն է, որին ձգտել ենք։ Կարծում եմ ոչ ու իհարկե ոչ։ Բայց ես ուզում եմ մի կարևոր պնդում անել, երբ մենք խոսում ենք զուգահեռ իրականությունների եւ զուգահեռ աշխարհների մասին։ Եթե մեզ համար դատական համակարգը ածականների կարգում, ինչպես գործընկերներիցս մեկը նշեց, անընդհատ մնում է անմխիթար տարիների ընթացքում եւ երբեք չի հավակնում դառնալ անմխիթարից բարվոք, բարվոքից բավարար, բավարարից մի քիչ լավ, հետո գուցե գերազանց, մենք անընդհատ մնալու ենք այդ նույն զուգահեռ իրականությունում, որովհետև քննադատել պետք է, եթե այդ քննադատության համար կա հիմք ու առիթ, եւ ես կարծում եմ, որ այո կա հիմք ու առիթ, բայց չասել լավ է, չտեսնել, դա նշանակում է հայտնի սկզբունքին համահունչ գործել, յուրաքանչյուրը տեսնում է այն, ինչ ուզում է տեսնել եւ լսում այն, ինչ ուզում է լսել, եւ հետեւաբար այս պայմաններում զուգահեռ իրականությունների գոյությունը անխուսափելի է։ Հաջորդ կարևոր պնդումը, որ ուզում եմ անել, քաղաքացիների բարեկեցության ամրապնդում։ Այս առումով անհնար է չխոսել տնտեսական աճի եւ տնտեսական ակտիվության ցուցանիշների մասին։ Արձանագրված տվյալները ըստ էության ՀՆԱ-ի մեկ շնչին ընկնող ցուցանիշը, արտահանման ծավալների աճը, տնտեսական ակտիվության ցուցանիշը ցույց են տալիս կրկին մի բան, որ կայուն զարգացման ուղին անխուսափելի է։ Սա նշանակում է արդյոք, որ դա մեր երազած արդյունքներն են, նշանակում է արդյոք, որ ես պնդում եմ անում, կամ մենք պնդում ենք անում, որ քաղաքացիներից յուրաքանչյուրի վրա շոշափելի արդյունքներ կան, իհարկե ոչ, բայց այն պնդումը, որը ես անում եմ, դա այն է, որ մենք ճարժվում ենք ճիշտ ուղով ու ճանապարհով։ Եվ հարգելի գործընկեր, երբ թվարկում ենք չարած խոստումները, կարծում եմ օբյեկտիվ է ու ազնիվ, թվարկել նաև նրանք, որոնք կատարվել են, ու թվարկել նաև նրանք, որոնք չեն խոստացվել, բայց կրկին կատարվել են։
Երրորդ, արդյոք կառավարությունը ներդրում է կատարում իր քաղաքացիների ներուժի օգտագործման մեջ։ Կարծում եմ այո, եւ այստեղ մենք ունենք շատ հետաքրքիր իրականում իրողություններ։ Բազմաթիվ ինովացիոն ստարտափեր։ Վարչապետի տեխնացուի անձնական հանձնառություն իր փորձառությունը փոխանցել երիտասարդներին։ Եվ վերջապես մի շատ կարևոր խոսում փաստ։ Մեր օրերի ամենահաջողված ծրագրերից մեկի Լուիս հիմնադրամի հիմնադրման ակունքներում կանգնած է հենց Հայաստանի Հանրապետական Կուսակցության առաջնորդը։ Եվս երկու պնդում եմ ուզում անել այս տեսանկյունից։ Կառավարության հաջողության համար իրականում չափազանց կարևոր նշանակություն ունի կառավարության եւ կառավարության ղեկավար, որը այնպիսի ղեկավար, որը տեղյակ է երկրի անցած ճանապարհին, մասնակցել է երկրի կերտման պատմությանը, ունի ինստիտուցիոնալ հիշողություն, բայց այս ամենի հետ մեկտեղ կենտրոնանում է ոչ թե երեկվա ու անցածի խնդիրների վրա, այլ ապագայի խնդիրների լուծման ու ապագայի զարգացման վրա։ Հաջողակ են ու հաջողում են այն կառավարությունները, որոնք կենտրոնանում են երկարաժամկետ զարգացման վրա եւ ոչ թե շեշտը դնում են, թեև այդ պահի դրությամբ ականջահաճո, բայց կարճատև լուծումների վրա, որոնք երկարաժամկետ շրջանում որևէ դրական արդյունք չեն ապահովում։ Սա բեռ է, սա որոշում է, որի համար պետք է պատասխանատվություն կրել։ Եվ վերջապես, ամփոփելով, հարգելի գործընկերներ, մեզանից յուրաքանչյուրը քաղաքականությունը բնութագրում է տարբեր բառերով։ Քաղաքականության մասին տարբեր ձևակերպումներ կան, շատ բացասական այդ թվում։ Իմ խորին համոզմամբ յուրաքանչյուրը քաղաքականության բնութագրությունը տալիս, այն անցկացնում է իր պրիզմայի միջով։ Ինչպիսին ինքն է, այնպիսին իր իրականացրած ու պատկերացրած քաղաքականությունը։ Հայտնի խոսք կա, քաղաքականությունը հնարավորինի, ուզում եմ հավելել, հաճախ նաև անհնարի արվեստ է։ Հնարավոր ամենը անել, փորձելով փոխել ինչ-որ բան, ստանձնելով ինչպես արածի, այնպես էլ չարածի պատասխանատվությունը։ Իդեպ վերջին իմաստով, յուրաքանչյուրը կարող է սեփական անհաջողությունները ուրիշի վրա բարթել։ Յուրաքանչյուրը կարող է խորհուրդ տալ, բայց միայն իրական պետական ու քաղաքական գործիչն է, որ ունակ է պատասխանատվություն ստանձնել, թե արածի ու թե չարածի համար։ Եվ ամփոփելով, ինչպես Չերչիլն էր ասում, առաջնորդ լինելը տեսլական է եւ պատասխանատվություն, եւ ոչ ամենևին իշխանություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ ելույթի համար ցանկը տրվում է Գևորգ Գորգիսյանին։ Շնորհակալ եմ։ Հանրապետական գործընկերներս շատ նշեցին, որ բնական է, երբ մեծամասնություն ունեցող քաղաքական ուժի առաջնորդը լինում է վարչապետի տեխնացու, բայց պետք է նշենք, որ բնական է նաև, որ այդ անձը գլխավորի նախընտրական ցուցակը ցույց տալու ժողովրդին, թե ինչ է իրենց սպասում ընտրություններից հետո։ Բայց փաստորեն ձեր դեպքում պարոններ, ձեր առաջնորդը թաքնվել էր այլ անձանց թիկունքում, չստանձնելով այդ կարևորագույն գործընթացում հիմնական պատասխանատվությունը։ Այժմ, պարոն Սարգսյան, խոսքս ուղղեմ ձեզ։ Ձեր կառավարման 10 տարիների ընթացքում իրականում ձեր քաղաքական իշխանությունը այդպես էլ չընկալեց ամենակարևորը, որ դուք եք պատասխանատուն երկրի զարգացման, կայունության եւ ապագայի համար։ Ձեր քաղաքական իշխանությունը այդպես էլ չհասկացավ ինչ է նշանակում քաղաքական պատասխանատվություն։ Դուք այդպես էլ չունեցաք քաղաքական կայացած ուժին բնորոշ հիմնական հատկանիշները՝ հաշվետվողականություն, հասանելիություն եւ հետևողականություն։ Ձեր քաղաքական գործունեությունը կարելի է բնութագրել մեկ բառով՝ կիսատ։ Ձեր սկսած գրեթե բոլոր նախագծերը եւ խոստումները այդպես էլ մնացել են կիսատ եւ անկատար։ Դուք մեղավոր եք երկրի կառավարումը ձախողելու եւ ծառացած բոլոր խնդիրների համար։ Դուք մեղավոր եք, որ Հայաստանում ամեն երրորդ մարդ աղքատ է, ամեն 5-րդը գործազուրկ եւ բոլորը անխտիր պարտք են բանկերին։ Մեղավոր եք, որ 30 տարի անց մենք դեռ ունենք աղետի գոտի։ Մեղավոր եք, որ հասարակությունում կա ծայրաստիճան վևեռացում եւ անարդարության զգացում։ Մեղավոր եք, որ պոչամբարներից ամեն օր թունավորվող օդի, ջրի եւ ընդերքի պատճառով օր-օրի ավելանում են
բազմաթիվ հիվանդություններով ծնվող քաղաքացիների թիվը։ Մեղավոր եք, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիներ ունեն 7 միլիարդ դոլար պարտք։ Մեղավոր եք, որ Հայաստանի քաղաքացիները Հայաստանի հետ չկապելով իրենց ապագան, ընդ որում երիտասարդները, գիտնականները, արվեստագետները լքում են Հայաստանը։ Ձեր պաշտոնավարման ընթացքում Հայաստանը լքել է 372,800 քաղաքացի։ Դուք մեղավոր եք Հայաստանում քաղաքական համակարգի դեգրադացիայի համար, քաղաքական գաղափարների մրցակցության եւ քաղաքական առողջ բանավեճերի բացակայության համար։ Դուք մեղավոր եք, որ նույնիսկ ձեր կուսակցություն չկան պայմաններ, որ քաղաքական գործիչներն աճեն ու դառնան ձեզ այլընտրանք, ապահովելով քաղաքական սերնդափոխությունը եւ ոչ թե բերելով լճացման։ Դուք մեղավոր եք, որ ստիպված եք լինում քաղաքական գործիչներ ներմուծել արտերկրից։ Մեղավոր եք, որ մեղավորներն անպատիժ են մնում։ Ձեր ձախողումներն ի վերջո բերեցին նրան, որ Հայաստանը հետընթաց ապրեց ամենակարևորում ինքնիշխանության ոլորտում։ Մի գիշերում մտանք ԵԱՏՄ, կնքեցինք խայտառակ գազային պայմանագիր եւ այլն եւ այլն։ Շատ խոսեցին գործընկերներս անվտանգության մասին։ Անվտանգության համար առաջին հերթին պետք է ներքին կայունություն։ Ներքին կայունության համար պետք է, որ կայանա քաղաքական համակարգը, որ լինեն քաղաքական նորմալ բանավեճեր եւ երկխոսություն։ Հզոր բանակի համար պետք է հզոր տնտեսություն։ Իսկ մենաշնորհային տնտեսությունը չի կարող լինել հզոր։ Դրա համար պետք է ազատական շուկայական հարաբերություններ։ Դրա համար պետք է արդար դատական համակարգ։ Դրա համար պետք է քաղաքական կամք։ Իսկ քաղաքական կամքի համար պետք է ժողովրդավարություն, որպեսզի քաղաքական գործիչները զսպված լինեն ժողովրդի ընտրությամբ եւ պատասխանատու լինեն ժողովրդին։ Ես խոստանում եմ, մենք միշտ լինելու ենք այստեղ։ Մենք միշտ ներկայացնելու ենք մեր տարբերվող մոտեցումները։ Մեր ամենօրյա աշխատանքով մենք միշտ լինելու ենք հակակշիռ եւ փոխզսպում ձեզ։ Եվ մենք ամենօրվա մեր աշխատանքով օրեցօր մոտեցնելու ենք այն օրը, որ ձեր անսասան թվացող համակարգը գա իր անխուսափելի վախճանին։ Եվ միայն այդպես է հնարավոր լինելու կերտել մեր երազանքների Հայաստանը։ Շնորհակալ եմ։ Արտակ Զեյնալյան